լավագույն դիրքը, ամենահարմար պայմանը ընտրում է կինը, ինչ դիրքով ուզում է ինքը ծննդաբերել, գլխի վրա, փորի վրա, կանգնած, նստած, պառկած, ինչ դիրքով իրեն հարմար է։ Չենք վնասում երեխային։ Մենք չենք կարող վնասել էլ, որովհետև բնությունը ավելի ճիշտ թելադրում է իրեն ճիշտ դիրքը ընտրել որոշակի պայմաններում։ Երբ ես Աֆրիկայում էի, ես այնտեղ ծննդաբերությունների մի մասը որ տեսա, մարդիկ ինչ ձև են ծննդաբերում, ոչ ինչ որ մի բան, ցավերը բռնում է, կախվում էին ծառից, ոտքերը, ծնկները կպցնում գետնի վրա եւ ծննդաբերում էին, երեխային տակից դուրս է գալ։ Երբ այս ամեն ինչը դուր մենք բան ենք անում, տեսնում ենք բնությունը ինքը այնքան խելացի է, որ այստեղ նախ այդ ճնշման պայմաններում, երբ ինքը բան է անում, պտուղը այդպես է գալիս, որոշակի դիրքերից ծառից ինքը կախվելով կարողանում է այդ դիրքը ընդունել, հետո որոշակի տակից ինքը իր երեխային հանելով, պահելով իր վրա սպասում է այնքան մինչև բան անում, դիրքերը իրանք հարմարացնում են այդ իրավիճակներում։ Դեռ հին ժամանակներից մեր տատերը ասում էին, այսպիսի արտահայտություն ունեին, երբ ծննդաբերության մասին խոսում էին, բան էին անում, ասում էին, այս երբ ծնկները կպավ գետնին, երեխան ծնվեց։